Coronavirusi հետևանքների չեզոքացման 6-րդ միջոցառում։ Բոլորային անձինք, ովքեր առնվազն 2020 թվականի հունվարի 1-ից մինչև մարտի 13-ը եղել են գրանցված աշխատող, սակայն ազատվել են աշխատանքից մարտի 13-ից 30 ընկած ժամանակահատվածում, կարող են օգտվել օժանդակության 6-րդ ծրագրով տրամադրվող 68,000 դրամ միանվագ դրամական աջակցությունից։ Դրամական աջակցության շահառու լինելու պայմաններն են. Աշխատանքից ազատվելուն նախորդող 2 ամիսների ընթացքում ստացած աշխատավարձը չպետք է գերազանցի 500,000 դրամը։ Անհատ ձեռնարկատեր հանդիսանալու դեպքում գործունեությունը պետք է դադարեցրած լինի մինչև 2020 թվականի մարտի 30-ը։ 2020 թվականի մարտի 30-ի դրությամբ չպետք է ունենա այլ գրանցված աշխատանք, ինչպես նաև շահառուն պետք է չլինի կորոնավիրուսի հետևանքների չեզոքացման 4-րդ միջոցառման շահառու։ Կարևոր է նաև նկատել, որ 6-րդ միջոցառման իմաստով աշխատանքից ազատման ամսաթիվ է համարվում գործատուի կողմից էլեկտրոնային եղանակով պետք ներկայացված աշխատանքից ազատման հայտը։ Միանվագ օժանդակությունը նշանակվում և վճարվում է սոցիալ ական ապահովության ծառայության կողմից։ 6-րդ միջոցառմանը դիմում ներկայացնելու անհրաժեշտություն չկա, քանի որ աշխատանքից ազատվածների տվյալները ստացվում են հարկային մարմնից։ Վճարման ցուցակի կազմումից և բանկ փոխանցումից հետո սոցիալական ապահովության ծառայությունն այդ մասին գրավոր տեղեկացնում է շահառուներին։ Շահառուների ցուցակի կազմման և փոխանցման գործընթացը մեկնարկել է։